2 տարի առաջ մենք որ եկանք ավագանի դարձանք, մեր խմբակցությունը առաջի բաներից որ ասեց, մեր քաղաքը համաշխարհային մակարդակի traffic engineer կարիք ունի։ Դուք ասեցիք, դուք չգիտեք դա ինչ է առաջին հերթին։ Հետո ասեցիք մենք տրանսպորտի վարչության պետ ունենք։ Ու հասկացանք այդ մարդը, Վազգեն Հարությունյանը, ձեր մասնագետը 20 թվականին հետքի տպած հոդվածով քրեական գործի մեջով է անցնում 771 միլիոն դրամ հափշտակելու համար Կարմիր գծերից, երբ այնտեղ ղեկավար աշխատում։ Այսինքն 2 միլիոն դոլար ուզեցիր հափշտակել, հետո 23 թվականին հետ էլի տպել է, որ հակակոռուպցիոն կոմիտեն 4 անշարժ գույքի բռնագանձում է դրել իր դեմ, որ 324 միլիոն դրամ կարժի, 140 հազար ԱՄՆ դոլար բռնագանձման գործ կա վրեն, 107 միլիոն դրամ էլի բռնագանձման գործ կա վրեն։ Այս մարդը մեր տրանսպորտի վարչության պետն է այսքան ժամանակ։ Հետո մի օր վարչապետը գնում է հեծանիվ է քշում, խցանում է լինում, ուզեմ հասկանամ, ինքն է ձեզ քաջալերել այս կենտրոնը ստեղծեք, համաձայնեցրեք վարչապետի հետ, թե ինքնուրույն որոշեք Անիվ 2 ստեղծեք։ Պարոն Զարոքյան, ես անկեղծ ասած դուք Ես վարչապետ, ես քաղաքապետին եմ ասում, կարմիր գծերի հետ չէ, քաղաքապետին։ Դե ես չգիտեմ, դուք կարաք այս դահլիճից դուրս մարդկանց էլ կարաք Մի րոպե, էլի, կներեք, պարոն Գրիգորյան, մի րոպե, էլի։ Նախ հարց զեկուցողին, երկրորդ, երբ որ հարց եք տալի, խնդրում եմ հարցի վերաբերյալ, քննարկվող հարցի վերաբերյալ հարց տալ։ Ֆանտազիաները ձեր, չգիտեմ, կոմպլեքսները, չգիտեմ, որևէ մի բան, որը որ կապ չունի հարցի հետ, Ջորջ ջան, այ այդ թատերական ներկայացման համար կունենաք ելույթ, եկեք ազատ, այս անգամ թողելու եմ, ինչ ուզում եք խոսացեք, Ջորջ ջան, ազատ բան է, ամբիոն է, ով ինչ ուզում է թող խոսա, բայց եթե հարց ենք քննարկում, եկեք հարցին վերաբերող հարցեր տվեք։ Լինա Ղշյան։ Լավ, պարոն Զառուկյան, արձագանքով է, բանով է, սպառեցիք ձեր, դուք հարցի վերաբերյալ հարց չէիք տալիս։ Շատ փաստերով խոսացիք, որ պարոն Զառուկյան, սուտ եք ասում։ Հենց այդ ձև, սուտ եք ասում, ասում եք տրանսպորտի վարչության պետի հետ կապված քրեական գործ, սուտ եք ասում։ Պարոն Հարությունյան, որ հետ քնա գրել, ուրեմն վերջ։ Ձեր մասին էլ էին բաներ գրում, պարոն Զառուկյան։ Ինչեր ասես։ Ինչեր ասես, հետաքրքիր բաներ էին գրում ձեր մասին։ Պարոն Հարությունյան, խնդրեմ։ Կարելի է հակիրճ հակադարձեմ, պարոն Զառուկյան, շատ հակիրճ կանդրադառնամ, էլի սուտ խոսալը լավ բան չի։